ես ինձ ցարայողում էլ չի կարելի իրանց բան վերցնել Բարձապես ուզում էի հարցնել ադրբեջանցիները տեսանյութեր են հրապարակում թե ինչպես են օգնություն տրամադրում Արցախից տեղահանվածներին Եվ օգնությունը այդ ջուրն է մեկել որ ասել են եթե սովածեք կարելի ասել պարտադրել են որ ջուրն էլ վերցնենք ուտելիքը ջուրը պարտադրել են չես ուզում իրան գցում են մի անգամ իսկ գցում ավտոյի մեջ ինչու են այդպես անում ինչ են ուզում չգիտեմ ուղղակի կամերաների առաջ է պարզ չի այնքան որ իրանք բան են մարդասեր ժողովուրդ են ես հորդորում էին մնալ ու ինտեգրվել ադրբեջանական ոչ նրանք ցնծում էին որ մենք դուրս ենք գալիս երբ եք եկել Գորիս այս մի քիչ ժամ առաջ երեք օր ճանապարհին ենք բայց անկազմակերպ ասում եմ էլի ղեկավարություն չունեն գոնե վերջին այդ պահերին այդ հարցում կազմակերպած տարհանեն ժողովրդին անտեր մենք մեր ձևերով անկազմակերպ դուրս ենք եկել ամբողջ ճանապարհը մեքենաներ են մեկը չկա գոնե այդ ճանապարհային ոստիկաններից բան որ կարգավոր է այդ անցումները հիմա ձեզ որտեղ են առաջարկել ապրել սահմանամերձ գյուղերում կոնկրետ Տավուշում, Գեղարքունիքում, այնտեղ որտեղ մենք գիտենք, որ նույնիսկ մենք չենք պատկերացնում, որ մոտ ժամանակներ Ղարաբաղում պատերազմ կլինի, մենք սպասում ենք, որ Հայաստանը մա դալինելու։ Մենք հիմա էլ ենք սպասում, գիտենք, որ դալինելու է։ Ուղղակի մեզ ուղարկում են այդտեղ։ Այսինքն դուք 44-օրյա պատերազմից հետո Ստեփանակերտում ձեզ ապահով էիք զգում։ Մենք ապրիլյան պատերազմ տեսել ենք, քարորյան, դրանից հետո էլի մնացել ենք այնտեղ, 44-օրյայում էլի ինչ-որ չափով ապահով ենք, մենք չենք պատկերացնում, որ նորից պատերազմ կլինի, ավելի ճիշտ պատկերացնելը սենց է, մենք մեր ամբողջ հույսը կապում ենք ռուսների հետ, մենք չենք պատկերացնում, որ ռուսները լինելով կարող է և պատերազմ լինի և այս օրերը տեսնենք։ Իսկ ձեր իշխանությունները ձեզ համախուսադրում են։ Մենք իշխանություն չունենք։ Իշխանություն, որ լիներ, մենք փողոցներում չենք լինի։ Ինչ իշխանության մասն է խոսքը։ Մենք 30 տարի իշխանություն չենք ունեցել։ Նորել նախագահ ենք ընտրել։ Էդ էլ չունենք, ոչ մի բան էլ չունենք։ Անտեր ժողովուրդ ենք։ Գոնե չեն օգնում, մարդիկ իրենց հետ իրենց տունը հասկանալիա չեն կարող բերել, գոնե որոշակի իրեր բերեն, այստեղ նոր զրոյից ամեն ինչ պետք է սկսեն, ոչ մի բան, ընդամենը այսօր, որ այսօր մեկ էլ երեք, որ Ստեփանակերտում տրամադրում են ավտոբուսներ, մարդիկ կարողանան սենց երկու հատ շոր վերցնելով դուրս գան, ընդամենը էլ։ Կարողացել ձեզ հետ բերել։ Երեխաների հագուստը։ Իսկ ինչ եք թողել Արցախում։ Ամեն ինչ, տուն, հայրենիք, կահավորված ամբողջությամբ, բայց դա աչքից ընդհանրապես չի էլ գալիս, ես մտածում եմ, որ էլ չեմ կարում վերադառնամ։ Ամենից շատը ինչն ենք կարոտելու Արցախում։ Ամեն ինչ, հակալի կամրջից սկսած, ամեն ինչ կարոտելու ենք։ Ուղղակի ոչ ամենացավալին այն է, որ մենք 10 ամիս սոված դիմադրում էինք, որ գոնե վերջը այսպես չլիներ։ Ամենաահավորը դա է, որ 10 ամիս հետո մենք ստիպված ենք դուրս գալ։ Լավ, եթե գիտեք, որ 10 ամիս հետո դուրս են գալու, խեիք մեզ սոված բանը մի անգամից տարհանեիք, գոնե այդ։ Մի հատ ես կոչանեմ, էլի։ Մի հատ։